Мерингеруинеру Ашхаданка Гамавор Ашхаданке Навируме Мияй. Ев Ампоч Инчворгенен Навириал Гамавор Ашхаданке. Вочмек Варсадзучун. Мер Варсадзучунне Ерехан Урахтеснел. Хайгина Лавдеснел. Мер Ергира Паркаваджел. Ев Ер Амен Инчлаве Адига Артен Хомухиин. Արդեն մեկ դար միակ միատարկին կազմակերպության հայօգնության միության բազմահազար անդամները աշխարի տարբեր անկյուններում, իսկ այսօր նաև Հայաստանում ամենօրյա աշխատանքով փորձում են լուծել հայության առաջ ծառացած դժվարությունները, իրականացնում կրթական առողջապահական ծրագրեր. 1988 թվականի ավերիչ երկրաշարժից և Արցախյան ազատամարտից հետո ՀՈՄ-ի որփախնամ ծրագրերը ամենակարևորն են եղել, իսկ ցեղասպանությունից հետո ՀՈՄ-ը Մայդա Մելքոնյանի խոսքով նաև այլ խնդիրներ է լուծել. Հայօգնության միությունը թե գխնամ է երեխաներ և նաև միշտ կողմեն դպրոցներու զարկ ու դա, որպեսի մեր մշակույթը միշտ մնա, մեր լեզուն միշտ ապրի։ Տոնակատարությունը ևս մեկ առիթ է ոչ միայն անցած ուղուն արդեն իրագործված ծրագրերին գնահատականներ տալու, այլ նաև առաջիկա անելիքները հստակեցնելու համար։ Այս հայրուրամյակը տոնակատարության առիթ մնե, բայց նաև ճես ընկերուհինը սա անգյունատարցային առիթ մնե դեպի առջև նայելու։ Ծերնակներու կարգին, ծերնակները կամփոխչանան Հայաստանի այս ծրագիրներով։ Այսօր մենք կանգնած ենք հիշադակելի օրերու սեմին։ Մեզի համար հպարտանք է մեր աշխատանքը աչքի անցնել ետք, նաև ծրագրել հրաչիգա մեր ուղին։ ՀՈՄ-ի հարյուրամյակի նվիրված միջոցառումները մեկնարկել են Նյու Յորքից։ Մինչ Երևան գալը ՀՈՄ-ի անդամները մասնակցել են ուխտագնացությանը դեպի Դերձոր, իսկ այսօր նրանք հարգանքի տուրք են մատուցում հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Այսօրվա մեր հավաքը ՀՈՄ-ի հարյուրամյակի ծերնարկներու եզրափակումի առաջին ծերնարկն է Հայաստանի մեջ։ ՀՈՄ-ի հարյուրամյակ 2010 տարվան ընթացքին էր, սկսանք մենք Նյու Յորքեն, ուր ՀՈՄ-ը հիմնադրված է 1910-ին, անցանք մեր ընկերուհիները հիմա գուկան Դերձորեն, երեք գիշեր հասան Դերձորեն, ուր հայական ցեղասպանությունը ՀՈՄ-ի քոյության վերջին հաշվով ամենավորոշիչ հանքրվաններից մեկն էր, որուն ընթացքին հայգինը ինքն ինքը գրծավ արդահայտել հայօգնության միության ջամփով։ Հոկտեմբերի 17-ին ՀՈՄ-իները մեկնելու են Արցախ, մասնակցելու են տեղի կառույցի կազմակերպած միջոցառմանը, իսկ Արցախ այցելությունը կառույցի պատասխանատուների խոսքով նաև առիթ է ծրագրել առաջիկա անելիքները։ Կարնե Մանգասարյան, Սևակ Հակոբյան, Վահե Հովսեփյան, Հովհաննես Սարգսյան, Երկիրն այսօր։